Ծրագիրը հասկանան ինչ էր տալի, որ տաքսիստ է, մեր տաքսի վարորդը համարվում էր երկրագնդի ամենաթոփ 1 վարորդը։ Հա, երկրի դեմքը։ Նայեք, մենք այսօր խնդիր ունենք ռեյտինգների հետ կապված։ Հաճախորդը անտրամադիր տնից դուրս է գալիս, մեկ է դնում, մեքենայից իջնում գնում է ու գրում է այնտեղ։ Մեքենան լվացած չի։ Ու քո բիզնես սակագինը փակում են, սկսում ես քշել կոմֆորտ սակագին կամ ստարտ սակագին։ Яндексը հաշվի չի առնում, զանգի մի հատ քեզ տվյալ պահին, այդ որ հաճախորդը մեկ ա դրել, ասի հենց հիմա մի հատ ձեր մեքենան նկարեք, ուղարկեք։ Ոչ մի բան հաշվի չի առնում։ Մեկը դրին ռեյտինգդ գցում են, սկսում ես բարձր սակագին մեքենայով քշել ստարտ սակագինը։ Էդ էլ ա ինադու արվում, որ լավ մեքենաներով ստարտ սակագին քշեն։